Կա թյուր կարծիք, որ պահքի աղցանները համեղ չեն, կամ պահք պահել նշանակում է սովամահ լինել։ Ողջույն սիրելիներս, այսօր միասին պատրաստում ենք մարինացված սնկով և կաղամբով շատ համեղ խրխրթան աղցան։ Աղցանի համար մեզ անհրաժեշտ է մոտ 400 գրամ հյութալի քաղցր կաղամբ, որը որքան հնարավոր է բարակ շերտատում ենք։ Այս աղցանը ոչ միայն արագ է պատրաստվում, այլև հիանալի է համադրվում տարբեր ուտեստների հետ, դարձնելով սննդակարգը ավելի բազմազան և հետաքրքիր։ Մարացրած կաղամբը լցնում ենք աղցանամանի մեջ, այստեղ կավելացնենք նաև 250 գրամ մարինացված սունկ։ Սունկը ես ձեռք եմ բերել արդեն իսկ կտրտված վիճակում։ Աղցանին թարմություն և գունային երանգ հաղորդելու համար քերիչի խոշոր անցքերով անց ենք կացնում մեկ մեծ գազար։ Առատ կանաչի ենք կտրատում, ես վերցրել եմ համեմ, սամիտ և ազատ քեղ։ Աղցանը բուսական սպիտակուցներով հարստացնելու համար մանր կտրատում ենք 80-ից 100 գրամ ընկույզ։ Թեև աղցանի մեջ միշտ չենք օգտագործում, այն փոխարինում ենք ընկույզով, այդպես աղցանը ստացվում է համեղ, առողջարար և սննդարար։ Ընկույզը շատ չենք մարացնում, որպեսզի ատամի տակ խոշոր հատիկները պարտադիր զգացվեն։ Այս 3 բաղադրիչներն էլ կավելացնենք աղցանամանի մեջ և մնում է միայն համեմենք աղցանը։ Ավելացնում ենք աղացած սև պղպեղ, սպիտակ պղպեղ, մի փոքր սխտորի փոշի, որպեսզի սխտորի համը զգալի չլինի, ինչպես նաև աղ, ըստ ճաշակի։ Աղցանը ցողում ենք ձիթապտղի կամ արևածաղկի ձեթով, մի լավ խառնում ենք և վերջ, կարելի է արդեն մատուցել։ Սիրելիներս, եթե ձեզ դուր են գալիս հայկական խոհանոցի բաղադրատոմսերը և դրանք ձեզ համար օգտակար են, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակ կոճակը, որպեսզի բաց չթողնեք նոր բաղադրատոմսերը։ Մի լավ խառնելուց հետո վայելում ենք սպիտակուցներով և վիտամիններով հարուստ հագեցնող աղցանը։ Այսօր էլ այսպիսի պարզ, հասանելի, մատչելի բաղադրիչներով հրաշալի աղցանի բաղադրատոմս։ Դուք էլ փորձեք պատրաստել այս տարբերակով, սնվեք առողջ և եղեք առողջ։ Ցտեսություն, կհանդիպենք հաջորդ տեսանյութերում։